Ale!
Solis!
Lepanat! Lepanat! A te kis durcani! Gospodi ga!
Ich habe das nicht gar nicht.
Բանը դու ինչ է, քեզ ինչ է։ Դժվարած է պատ խաղալով, բանը, բան չի փոխվեն, նույն խաղնա, իրեք ուրդի մարդը ավելացել, էրեք ասեցում։ Վերջին մաս սկսեցի պայքարը, ջոգի վերջացել։
Sorry.
Come on.
Alo, lineatsi, daga kanum es, pala daga lineatsi. Ստացի փոխի եզրը։ Ապրես, Արմեն, ապրես։ Ապրի Ամլետը։ Հետուր։ Ապրես,
Yeah.
Oh!
դուրս եկեք։ Դեպի քաղաքի շրջանը։ Ո՞վ։ Ay! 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 Ay!
Thank you.
منا تغا هيكلت تشس خاغو منا باسو زي في ذا جوك Thank you.
դեմ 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 դե